Կոլումբիական կինոարտադրությունը ախտահարված է Հոլիվուդով։ Կոլումբիական հեռուստասերիալները ցուցադրվում են անգամ եվրոպական երկրներում։ Մինչդեռ լուրջ ֆիլմ նկարելու համար որևէ օժանդակություն չկա, եւ երիտասարդ ռեժիսորները կարող է 20-30 տարի սպասեն որևէ ֆիլմ նկարելու ակնկալիքով, իսկ արդեն անուն ունեցողները ընդամենը 2-3 ֆիլմ են կարողացել նկարել։ Ոսկե ծիրան կինոփառատոնի միջազգային խաղարկային ժյուրիի անդամ կոլումբիացի ռեժիսոր Սիրո Գերան, ում օցի գրկուն ֆիլմը Ոսկե ծիրան 2015-ին ճանաչվել է լավագույն միջազգային խաղարկային ֆիլմ, այսօր վարպետության դասանց կացրեց։ 2004-ին նա 23 տարեկան էր, երբ նկարահանեց իր առաջին լիամետրաժ ֆիլմը՝ «Թափառող ստվերները», որը դարձավ Օսկարի մրցանակաբաշխության առաջադրված առաջին կոլումբիական ֆիլմը։ Մասնակցեցի «Ով է ուզում դառնալ միլիոնատեր» հեռուստախաղին, շահեցի $3,000 և այդ գումարով էլ իմ ֆիլմը նկարեցի, սակայն խորհուրդ չեմ տա այդ ճանապարհով գնալ, գումարի սուղ լինելը քամում է ուժերդ, սակայն մյուս կողմից էլ ֆիլմը մի շարք միջազգային կինոփառատոնների մրցանակ ակնշայեց, ու այս գումարներով էլ հաջորդ ֆիլմերը նկարեցի, ասում է ռեժիսորը։ Առաջին երկու ֆիլմը ավելի անձնական պատմություններ էին, երրորդի ժամանակ որոշեցի ձերբազատվել ու պատմել Ամազոնիայի մասին, որը չնայած Կոլումբիայի տարածաշրջանում է գտնվում, շատերի համար անծանոթ թեմա է։ Նրանք չգիտեն իրենց պատմությունը, դուք հայերդ կապված եք ձեր պատմությանը արմատներին, կոլումբացիների մեծ մասը նույնիսկ չգիտի իր գենի նախնիների մասին, մինչդեռ Ամազոնիան մի վիթխարի բաբելոնյան աշխարհ է, 67 լեզվով խոսող բնիկներ կան, որոնց պատմությունը բնաջնջման եզրին է։ Անընդհատ կարծիքներ են հնչել, թե իրականում ինչպիսին են ինձ տեսնում կամ ինչ ճանապարհով է ավելի ճիշտ գնալ, սակայն ասեմ, որ ես ժամանակին կարողացա ձերբազատվել յուրաքանչյուրի ասածին լուրջ վերաբերվելուց և հասկացա, որ ճիշտը մեկն է, քո ուղիդ պետք է կերտես, անկեղծ լինես ու պատմես, կինոն շատ հնարավորություններ ունի, սակայն իմ ճանապարհը սա է, ասում է Սիրո Գերան։ Կինոյի զորությունը պատմելու մեջ է, իսկ բացահայտված ու հետաքրքիր պատմություններ, որոնք դեռ չեն պատմվել, շատ են, ու այս միտքը նրան քաջալերում է։